Դես է համափարփակ ամտա գոչային եւ պաշտպանության համակարգը ինքը ասումა որ մեծ հաշվով կամավորության հիմունքներով ամբողջ հանրությունը պետքա ներգրաված ներդրում ունենա անվտանգության ապահովման գործում բայց այն պայմաններում երբ ես ասացի որ զորակոչի ենթակա tarixային խմբի անձանց քեսից քիչնա զորակոչվում բանակ այս պայմաններում մենք անկեղծ չենք երբ որ ասում ենք որ մենք այսպիսի ռազմավարություն կարող ենք իրագործել առանց այդ կեղծիքի խնդիրը լուծելու Ե ու ի՞նչ 30 դրամ էդ բախվելենք 20 թվինել ենք դրա հետ բախվել Երբ որ էսպես բանում հարմարավեց ստուդիաներում կամ հարմարավեց սևանների շուրջ նստած, մենք պատրաստ ենք ամեն ինչ անել հանուն մեր երկրի պաշտպանության։ Բայց որ գալիս է պահը, ողանում է որ այն ու ամենայնիվ էդ մեր ասացի, չեմ ասում է, բացարձակ։ Այդ մեր ասացի շատ քիչ հատ հատված ենք բալ։ Էս էլ է միջ հայելոց բանի։ Այս համադրության հետ գենետիկ կապ ստեղծելու բանա։ Որովհետեւ մեր համադրությունն ասում է, որ յուրաքանչյուր քահակացի բանա զինապարտավորա պաշտպանության գործում իր ներդրումը ունենալ։ Դա համադրությունն է, բայց հասկանեք, այդ ձերծսխումը តե ի՞նչ է ունեցել։ Այսինչ մակն էլ այդ կոնսոլիդացիան, այսինքն ինչպես համ համախմբել ժողովրդին այդ գործին։ Կներեք, հույս ունեմ բան չի, այն չի պատասխանս հոմորային չի ինչի, էսպես։ Պետք է խոսենք մարդկանց հետ։ Պետք է խոսենք մարդկանց հետ, որովհետև որովհետև եւ ելի կներեք հույսունեմ բան չի այն չի, տենց անհամես չի ինչի։ Մենք ինչ-ի, օրինակ 2018 թվականին մենք ինչպես ենք Հայաստանում հեղափոխություն արել մարդկանց հետ խոսելով։ Եվ ամենակարևոր ես մեր քաղաքական ժողովներում ժողովներում անընդհատ է դեմ ասում ասում եմ մեր մե, իմ քուսակից ընկերներին ասում եմ դուք մենք պետքա ֆիքսենք թե 2018 թվականից հետո 20 թվին պատերազմից առաջ պատերազմից հետո հատկապես ի՞նչ խնդիր է ուզում լույսը լույս ի՞նչ խնդիր էին ուզում լույսը մեր քաղաքական հակառակորդները լաս մի խնդիրային ուզում լոծեն։ Նրանք ուզում էին այնպես ու անել, որ մենք ժողովրդի հետ չկարողանանք խոսել։ Որտեւ ժողովրդի հետ խոսելը մեր միակ գործիքն է։ Մենք ուրիշ գործիք չունենք։ Ժողովրդի վրա ազդեցության Հայաստանը այսօր ժողովրդավարական երկիր է։ Այսօր Հայաստանի հանրապետության քաղաքացուն ոչ մի բան չես կարող հեռկադրել։ Ժողովրդի հետ հարաբերվելու, այսպես ասած, ազդեցություն ունենալու մեր միակ գործիքն է խոսելնա։ Պետք է խոսենք։ Եվ ես դրա համար եմ նաև որոշում կայացրել, որ ամեն ինչի մասին պետք է խոսել ժողովթի հետ։ Որտե՞մ մի շրջան կա եւ այդ խնդրումը կա։ Մենք ճիշտ էիք ինչքան ասում ենք, որ մենք իրար հետ ենք խոսում, եստեղ ենք խոսում, բայց parza որ այս եթերը լսելու է նաև արտակին աշխարհում։ Բայց այնուամենայնիվ սա մեր ներքին խոսակցությունն է։ Մենք պետք է ճթող ենք, որ ոչ մեկը դրսից այս խոսակցությունը խառնուի, որտե՞վ ուզենալու են խառնվեն։ Այդ թվում Ինչեմ ասում եթե այս խոսակցությունը մեզ տանելուա դեպի մեր դիմակայունության մեծացման, պետք է ամենքանեն որ այդ խոսակցությունը տեղի չունենա։ Մեր ցույլները գին են, չէ՞։ Բա Ատրպեջանի ի՞նչ պետք է ասի, պետք է ասի՝ ես հաղթեցի, չգինեմ երկաթե բրոնզկունը, չգինեմ ինչ արեցի։ Հիմա ես Հայաստանին պարտադրում եմ էս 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 էս, որ բան առաջանա։ Մեր ներսում հակադրություն առաջանա եւ մենք մնանք այդ փակուղու մեջ։ Ինչ խնդիրա ինքը լուծելու։ Ինքը ինչպես մենք ունենք լեգիտիմության խնդիր նույնպես ինքը ունի իր պոտենցիալ ագրեսիան մեր նկատմամբ լեգիտիմացնելու խնդիր եւ իրան պետքա որպեսզի այդ լեգիտիմությունը լինի լիարժեք իսկ ինքը եթե ունի ագրեսիվ նկատառումներ իսկ այդպես է երևում որ ագրեսիվ նկերտումներ ունենա այդ ագրեսիվ նկերտումներն իրագործելու համար պետքա որ մենք հենց տանք իրեն այդ լեգիտիմությունը Եվ դրա համար ինք ամեն ինչ պետք է ասեն, որ այդ դիսկուրսը Հայաստանում տեղի չունենա։ Հայաստանում տեղի ունեն այն հակառակ դերսկուրսը, որ ժամանակ առ ժամանակ, որի անունը այնտեղ իրենք դրել են ռևանշիզմ։ Այ այոր տեսեք Հայաստանում կան ուժեր, եւ նույնիսկ իշխանության ներսում, եւ նույնիսկ տարբեր տեղերում կան ուժեր, որոնք սփառնում են մեր անվտանգությունը։ Որպես ինքը իր ագրեսիա արտաքին աշխարհի եւ ներքին լեզարանի համար լեգիտիմացնի։ Որտեւ իսկ ո՞վ ասում, որ Ադրբեջանի ժողովուրդը պատերազմបាន ազում։ Ո՞մի ժողովուրդըլ պատերազմ չի ազում։ Բայց հիմա եթե կա ագրեսիվ պլաներ, ի՞նչ պետք է անի։ Պետք է կառավարությունը, եթե կա այդպիսի պլաններ, եթե իր ինքը պետք է իր, պետ իր ժողրդին համոզի, որ եթե այդ ագրեսիվությունը մենք այդ ագրեսիան մենք չանենք, ուրեմն մենք ենք դառնալու ագրեսիայի զոհ։